Ատամի այս մածուկը շուտով անգործ կթողնի բոլոր ատամնաբույժներին։ Ցավոք ատամների կարիեսը շատ տարածված խնդիր է այսօր։ Այս գործընթացը, որը ոչնչացնում է ատամների էմալը, հաճախ շատ ցավոտ է լինում։ Ահա մի հիանալի բաղադրատոմս, որը կօգնի ձեզ կանխել և կանգնեցնել այս հիվանդությունը։ Բայց պետք չէ մտածել, որ միայն այս միջոցն օգտագործելով դուք մեկընդ միշտ կմոռանաք այս խնդրի մասին։ Ցանկալի արդյունքին հասնելու համար պետք է մի փոքր փոփոխություն մտցնեք ձեր սննդակարգում։ Շատացնեք կաթնամթերքը, կանաչիները, ընկուզեղենը, ձուն, ծովամթերքը, ինչպես բուժել կարիեսը։ Եվ այսպես ձեզ պետք կգան 1/4 թեյի գդալ կոկոսի բնական յուղ, 1/4 թեյի գդալ քրքումի փոշի, 2 կաթիլ մեխակի եթերային յուղ, 1/4 թեյի գդալ ծովի աղ։ Կրկնեմ, 1/4 թեյի գդալ կոկոսի բնական յուղ, 1/4 թեյի գդալ քրքումի փոշի, 2 կաթիլ մեխակի եթերային յուղ և 1/4 թեյի գդալ ծովի աղ։ Պատրաստման եղանակը. Խառնեք բոլոր բաղադրիչները մինչև միասեր զանգված դառնալը, հետո քսեք ստացված զանգվածը ատամի խոզանակի վրա և մանրակրկիտ մաքրեք դրանով ատամները, չմոռանաք ողողել բերանը սովորական ջրով։ Սպասեք 2-3 րոպե, որպեսզի այն ազդի ձեր ատամների վրա, հետո լվացեք ատամները ատամի մածուկով։ Օգտագործելով այս քսուկը օրական 2 անգամ և հետևելով նշված սննդակարգին, դուք հեշտությամբ կազատվեք ատամների խնդիրներից։